Մայրաքաղաքի մի քանի խաչմերուկներում արդեն հետիոտները անցնում են այլ ընտրանքային ճանապարհներով։ Քաղաքապետարանի տարեկան ծրագրով արգելապատնեշների տեղադրման աշխատանքները մոտենում են ավարտին։ Քաղաքացիները սա ընդունում են իր դրական կողմով և նշում նաև անհարմարությունները։ Ինձ թվում է հարմար չեն, բայց հիմա ստիպված ենք տակով միշտ անցնել, ես այստեղ եմ աշխատում սովորում, նենց որ դժվարանում է, բայց երևի ավելի ճիշտ է։ Անցորդներից մեկը, ով մոտակայքում է բնակվում, ծրագրից գոհ է։ Նա նաև պատմում է, որ հենց այս փողոցում ամիսներ առաջ վրա էր թեր եղել։ Արագ մեքենաները գալիս էին, գուցե վարորդը չէր տեսել, հուսով է, որ չմահացել, կյան երիտասարդ։ Հարցվածներից մեկի համար էլ սալավ միջոց է քրոջ անվտանգությունը պահելու համար, արգելապատնեշների տեղադրումից հետո միայն գետնանցումով են անցնում։ Ինձ համար կոնկրետ այս արգելապատնեշները ավելի շատ պաշտպանողական հա բնույթ են կրում, քանի որ քույրիկիս էլ երբ դպրոց էի տանում, իմ համար մեծ խնդիր է իրան զսպելը, որ այդ մասով ինքը ավելի զգուշ անցնի, ու այս դեպքում ինքը ավելի պաշտպանողական, ավելի դրական կողմ ունի ինձ համար։